Գերիների, 4 գերիներ վերադարձան, պարոն Սիմոնյան, դեռևս Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է մնալ գերի Ադրբեջանում, նրանց վերադարձի շուրջ ինչ գործընթացներ են ծավալվում։ Հիշում եք, մի ամիս առաջ ճեպազրույցի ժամանակ եւ ընդհանրապես միշտ հարցնում եք գերիների հետ կապված ինչ գործընթաց է, ու մենք միշտ պատասխանում ենք, որ այդ գործընթացը չի երևում, բայց դա անընդհատ իրականացվում է, այս գործընթացի հետևանքներն է։ Այնքան ժամանակ, ինչքան որ մենք այնքան հաճախ, ինչքան որ մենք հանդիպում եւ խոսում ենք դրա մասին, մենք երևի թե որևիցե թեմայի մասին չենք խոսում, ինչպես նաեւ ոչ միայն գերիների մասին է խոսքը գնում, նաեւ մենք հաճախ խոսում ենք, նաեւ միշտ մշտապես խոսում ենք նաեւ անհայտ կորածների հետ կապված, եւ այդ պրոցեսը ավարտվելու է այն ժամանակ, երբ որ որևիցե մեկի մոտ որևիցե հարց չի մնա եւ որևիցե մեկը այլևս այնտեղ մեր հայրենակիցներից չի մնա եւ որևիցե մի տարբերություն մեր համար չկա, բոլորը պետք է վերադառնան եւ դա ժամանակի հարց է, ես վստահ եմ։